Շնորհակալ եմ մասնակցության համար։ Տիկին գլխավոր դատախազ, քննչական կոմիտեի հարգելի ղեկավար, հակակոռուպցիոն կոմիտեի հարգելի ղեկավար, մարդու իրավունքների հարգելի պաշտպան, հարգելի պատգամավորներ, քաղաքասարակության հարգելի գործընկերներ, սիրելի հրավիրյալներ, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Կարևորելով հանրային տեղեկատվության անհրաժեշտությունը նախաձեռնել եմ հանրային քննարկում հետևյալ թեմայով. Մարտի 1-ի գործի քննությունը նախորդող ժամանակահատվածում, Մարտի 1-ի գործի վերաիմաստավորումը, Ֆարմանյանը եւ այլ ընդդեմ Հայաստանի գործով կայացած վճռի լույսի ներքո։ Մարտի 1-ի գործը նորագույն պատմության ամենացավոտ էջերից մեկն է, որը հանդիսանում է անարդարության, քաղաքական ցինիզմի եւ ճշմարտությունը թաքցնելու ցանկության ամբողջական հանրագումար, անպատժելիության եւ բռնության վրա հիմնված մի ամբողջ ռեժիմի գոյության մանիֆեստ։ 2008 թվականի մարտի 1-ին, երբ մեր երկրում տեղի ունեցավ 10 քաղաքական մարդու սպանություն, օրվա իշխանությունը կանգնեց ընտրության առաջ, կամ ապահովելով օրենքի գերակայություն, կամ ծառայել նեղ քաղաքական շահերի։ Ցավոք, նախկին իշխանությունները ընտրեցին երկրորդը։ Նրանց գործողությունները ոչ թե անհատի դեմ էին ուղղված, այլ մի ամբողջ պետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացու, նրա արժանապատվության, նրա ազատության, առհասարակ ժողովրդավարության դեմ էին ուղղված։ Նախորդ իշխանությունների օրոք տեղի ունեցած մարտի 1-ի գործի քննությունը պետք է բնութագրել ընդամենը մեկ բառով՝ իմիտացիա։ Դա քննության իմիտացիա էր, դա արդարադատության իմիտացիա էր։ Արդարադատություն իրականացնող բոլոր մարմինները, որոնց վերադրված էր գործն ըստ էության քննելու եւ արդարացի դատավճիռ կայացնելու պարտականություն, զբաղված էին միայն մեկ բանով՝ ճշմարտությունը թաքցնելով, գործի քննությունը միտումնավոր ձգձգելով եւ քաղաքական պատասխանատվությունից խուսափելով։ Քաղաքական հովանավորությունը գերակայում էր օրենքի գերակայությանը, եւ այս պայմաններում ոչ մի քննություն չէր կարող հանգեցնել արդար քննությանը։ Քաղաքական հովանավորությունը գերակայում էր նորից օրենքի գերակայությանը։ Այսօր մենք որպես ժողովրդավարական իշխանության ներկայացուցիչ ունենք պարտավորություններ։ Թավշյա հեղափոխությունից հետո մեր իշխանության որդեգրած առաջնային խնդիրներից մեկն է մարտի 1-ի արդարացի քննությունը եւ ամբողջական բացահայտումը։ Մարտի 1-ի գործի վերաբացման նպատակը ոչ թե քաղաքական հաշիվներ մաքրելն է, այլ արդարություն իրականացնող մարմինների նկատմամբ ժողովրդի վստահության ձևավորումն ու արդարադատության վերականգնումը։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը սույն թվականի սեպտեմբերի 18-ին հրապարակեց Ֆարմանյանը եւ այլ ընդդեմ Հայաստանի գործով առանցքային նշանակություն ունեցող վճիռ հաստատելով, որ 2008 թվականի մարտի դեպքերի ժամանակ պետությունը ի թիվս այլնի խախտել է կոնվենցիոն կարևոր իրավունքներից մեկը՝ կյանքի իրավունքը, ինչպես նյութական, այնպես էլ ընթացակարգային բաղադրիչի մասով եւ փաստացիորեն պետությունն է պատասխանատու մի շարք զոհերի մահվան համար։ Հատկանշական է նաեւ այն, որ Միեդը արձանագրել է սույն գործով պետության կողմից Միեդի հետ չհամագործակցելու Եվրոպական կոնվենցիայի 38-րդ հոդվածի խախտում։ Ֆարմանյանը եւ այլ ընդդեմ Հայաստանի գործով մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռը պարզապես միջազգային իրավական ակտ չէ, այլ պետության կողմից իր բացթողումների պաշտոնական ընդունումը։ Միեդի վճռի հիմնական դասը հետեւյալն է. պետությունը պարտավոր է։ Պարտավոր է ապահովել կոնվենցիայի երկրորդ հոդվածով նախատեսված կյանքի իրավունքի դատավարական պահանջի կատարումը։ Միջազգային դատարանը պաշտոնապես հաստատեց, որ Հայաստանի իշխանությունները ձախողել են իրենց այս պարտավորությունը։ Դատարանը նշում է, որ չի իրականացվել քննություն հրամանատարական շղթայի հնարավոր պատասխանատվության վերաբերյալ, ներառյալ բարձրաստիճան սպաները, որոնք ուսուցանել եւ վերահսկել են ուժ կիրառող ոստիկաններին, ինչպես նաև նրանք, որոնք պլանավորել եւ հրահանգել են ոստիկանական գործողությունները։ Այնուամենայնիվ, մոտ 10 տարի հետո քրեական գործ է հարուցվել եւ մեղադրանքներ են ներկայացվել մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաների,
այդ թվում Ռոբերտ Քոչարյանին։ Իշխանությունները չեն կատարել արդյունավետ քննություն դիմորդների հարազատների մահվան հանգամանքները պարզելու վերաբերյալ։ Հասարակության լայն շերտերի համար մարտի 1-ի գործը վաղուց բացահայտված է։ Սակայն ՆԻԵԴ-ի վերոնշյալ եզրահանգումը պետք է ազդակ լինի դատական իշխանության եւ ընդհանրապես իրավական համակարգի համար անելու անհրաժեշտ հետևությունները եւ գնահատման ենթարկելով Ֆարմանյանը եւ այլք ընդդեմ Հայաստանի գործով առանցքային նշանակություն ունեցող վճիռը վերջնական եւ միանշանակ իրավական գնահատական տալու մարտի 1-ի իրադարձությունների համար հիմնական պատասխանատվություն կրող անձանց գործողություններին։ Միայն այս վճռի լույսի ներքո է, որ մարտի 1-ի գործը ձեռք բերեց իրավական եւ բարոյական իմաստ։ Կայացած վճիռը իրավականորեն հիմնավորում է այն, ինչ բոլորս գիտենք քաղաքականապես, նախկին ռեժիմը պարտվել է, ձախողվել է։ Հետևաբար թեկուզ տարիներ անց արդարադատությունը անխուսափելի է։ Մարտի 1-ի գործը պետք է դառնա անպատժելիության վերջին մշակույթի վերջին հանգրվանը։